Երեք տարի շարունակ բարեկարգման, վերականգնման և շինարարական աշխատանքներից հետո ապրիլի 15-ից այցելուների առաջ իր դռները կբացի Զառնի, Պարնի, Քարայր ամրոցային համալիրը։ Միջնադարյան այս ամրոց հասնելը նախկինում անմատչելի էր, գրեթե անհնարին տարածքը ծածկված էր հողով, մացառներով, ամրոցի ներսը գոմաղբով։ Հիմա արդեն 10-ից 12-րդ դարերին թվագրվող Քարայր ամրոցը հասանելի է բոլորին։ Այն նաև տարածաշրջանի պատմությունը մարդկանց կենցաղավարումը ներկայացնող մի յուրահատուկ վայր է, հարուստ թանգարանային նմուշ։ Հազվագյուտ իրեր են, կարելի ասել նման թանգարան Հայաստանում շատ քիչ կա։ Պատմական հուշարձանի վերականգնումից հետո այստեղ ստեղծվել է հանգստի գոտի։ Քարայրի ներսում հետաքրքիր ցուցանմուշներ տեսնելուց բացի հյուրերը հնարավորություն ունեն գինետնից բացվող բնության գեղեցիկ տեսարանով հիանալու։ Մենք ուզում ենք նաև միջոցառումներ այստեղ կազմակերպել հետաքրքիր, շնորհանդեսներ, թեկուզ կորպորատիվ հավաքույթներ, խարույկի համար նախատեսված տեղ ունենք, որտեղ երեկոները կազմակերպելու ենք շատ հետաքրքիր զրույցներ, սեմինարներ, ունենք նաև մի փոքր հատված ներքևում, որտեղ մարդիկ կփորձեն իրենց հմտությունները նետաձգության մեջ, դարձ կխաղան, շախմատ կխաղան։ Համալիրի բացումը թեև ապրիլի 15-ին է նախատեսված, սակայն արդեն իսկ մեծ թվով զբոսաշրջիկներ տեսնելով Հաղպատի ճանապարհին փակցված ցուցանակը գալիս են այստեղ։ Իդեպ դեպի Քարայր ամրոցային համալիր տանող ճանապարհը նույնպես նոր է կառուցվել։ Ֆրանսիացի այս ընտանիքը տպավորված է տարածքի յուրահատկությամբ, Հայաստանում սա նման չունեցող վայր է։ Պատահական ենք այցելել այս ամրոց ու տպավորված ենք։ Մեզ ասացին, որ շուտով կլինի բացումը, հաջորդ անգամ էլ անպայման կայցելենք։ Համալիրի տնօրենի խոսքով տարածաշրջանում նման ամրոցներ, մոռացված հուշարձաններ շատ կան, որոնք կարելի է օգտագործել նախ պահելու, պահպանելու, ինչպես նաև տարածաշրջանը զարգացնելու համար։ Պետությունը երևի չի հասցնում այդ ամեն ինչին տեր կանգնել ու աշխատանքներ տանել, անհատ մարդիկ էլ կարող են այդ ամեն աշխատանքները կազմակերպել, սա առաջին օրինակն է։ Հիմնականում միշտ վերականգնում են եկեղեցիներ, բայց սա էլ հետաքրքիր գաղափար է, որ տեսնում եք իրականություն դարձավ ու բոլորի համար շատ հետաքրքիր սիրված վայր է։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր,